Նախկին վարչապետ Հովիկ Աբրահամյանի ընտանիքին պատկանող մոնումենտի շքեղ առանձնատան գնորդն ուզում է փակել պարտքը, չսպասելով պայմանավորված ժամկետի լրանալուն, ինչու է շտապում նորահայտ գործարար Նարեկ Նալբանդյանի կինը, երբ առանձնատան հետ կապված գործարքներն արգելված են ընթացող դատավարության պատճառով։ Փաստաբանն այսպես է բացատրում. ուզում է փակել պարտքը կամ մաս-մաս կամ ամբողջովին։ Օրինակի համար Լիլիթ Պետրոսյանը միգուցե հիմա ունի այդ գումարը ու ցանկանումա վճարել, բայց մինչև դատարանի կողմից այս որոշման կայացումը, հա, որը պարզ է, այս գործը տարիներ է ազդեցության տևելու, միգուցե անձը այդ ժամանակ արդեն ֆինանսական խնդիրներ ունենա։ Դատախազությունը Աբրահամյանների ունեցվածք ապուրինի է որակել և հակակոռուպցիոն դատարանից պահանջում է պետությանը հանձնել 21 միլիարդ դրամ ու մի քանի տասնյակ անշարժ ու շարժական գույք։ Աբրահամյանների ունեցվածքի ամենախոշոր պատառը մոնումենտի առանձնատունն է, որն անցած տարի հապշտապ վաճառվել էր գործարար Նարեկ Նալբանդյանի կնոջը՝ Լիլիթ Պետրոսյանին։ Կասկածելի պայմաններում վաճառված առանձնատան փոխարեն այժմ արգելանքի տակ է դրա արժեքը ավելի քան 6.5 միլիոն դոլարը։ Որպեսզի առանձնատան փոխարեն գոնե պետությանը վերադարձվի դրա գումարը, դատախազությունը նաև արգելել է Պետրոսյանին տանդիմաց գումար փոխանցել նախկին վարչապետի որդուն Արգամ Աբրահամյանին, վերջինիս էլ արգելել է տնորին էլ այդ գումարը։ Այս խոշոր գործարքի փոքր մասն է կատարված։ Լիլիթ Պետրոսյանն ընդամենը 125 հազար դոլարն է վճարել, Աբրահամյաներին պարտք մնալով ավելի քան 6 միլիոն դոլար։ Պետրոսյանի փաստաբան Կարեն Տոնոյանն այժմ դատարանից խնդրում է թույլ տալ մարել պարտքը։ Շտապողականության որպես այդպիսին խնդիր չունի Լիլիթ Պետրոսյանը, սակայն ըստ էության ունի պայմանագրային պարտավորություն, որը ցանկանում է կատարել։ Եթե խորհրդարանի նմանությամբ կառուցված առանձնատան նոր սեփականատերը ուզում է փակել պարտքը, ինչու է ընդամենը 3 ամիս առաջ հետաձգել պարտքի մարման ժամկետը և Արգամ Աբրահամյանի հետ պայմանավորվել գումարը փոխանցել մինչև 2024 թվականի դեկտեմբեր, փաստաբանն այստեղ խնդիր չի տեսնում։ Պայմանագրով սահմանված չէ, որ կոնկրետ հենց այդ օրը պետք է վճարումը կատարվի, ժամանակացույց է, հա, մինչև այս օրը։ Փաստաբանի խոսքով Պետրոսյանը ինչի հետաքրքրում, թե իր վճարելիք փողը ի վերջո ում կմնա, պետությանը թե Աբրահամյաններին։ Տարակուսում է, այսպես թե այնպես Արգամ Աբրահամյանի հաշիվները արգելանքի տակ են և փոխանցվող գումարները նա չի էլ կարող հանել բանկային հաշվից։ Միջդեռ դատախազտի Գրան Ենոքյանը դեմ է այս առաջարկին, կասկածներ ունի, որ եթե Պետրոսյանին թույլ տան գումար փոխանցել Աբրահամյանին, ապա այն այլ տարբերակով կհասնի նրան։ Նման արգելքի բացակայության պայմաններում կարող է կրկնվել մեկ այլ համաձայնագիր, որով օրինակի համար որոշել բնակելի տան վաճառքի գումարը փոխանցել այլ հաշվի։ Այդ թվում Հայաստանի Հանրապետությունից դուրս արկահաշվի։ Մինչ Աբրահամյանների դղյակի նոր տերը չի համբերում և ուզում է վճարել պարտքը, իսկ նախկին վարչապետի փաստաբանն էլ պնդում է, թե Աբրահամյանները ժամանակից շուտ գումարը չեն ուզում, այս վաճառքը ուսումնասիրած հետաքննող լրագրողը եզրահանգում է, կողմերը փորձում են ավարտին հասցնել, իսկ սկզբանե կասկածներ հարուցած գործարքը, առանձնատունը վերջնականապես գրանցելով նոր գնորդի անվամբ։ Ով կարող է վերահսկել Լիլիթ Պետրոսյանին, որը կարող է օրինակ ճամպրուկով գումար տալ Աբրահամյաններին, տունը դարձնել իրենը, հարցնում է Տիրայր Մուրադյանը։ Լրագրողը չի բացառում, որ այս պրոցեսներից հետո առանձնատունը պետությանը փոխանցվելու փոխարեն կրկին դառնան նախկին վարչապետի ընտանիքի սեփականությունը։ Ինչպես է ստացվել, որ մի գործարար գնում է մի վարկաբեկված առանձնատուն, ուզում է այդտեղ ապրի, ես չեմ կարծում, և չի բացառում, որ այդ տան իրական շահառու շարունակի մնալ այդ տան նախկի սեփականատերը, այսինքն Աբրահամյաններին մնա։ Նախկին պաշտոնյաների ունեցվածքը հետաքնող լրագրողի կարծիքով այս ամեն ինչը տեղի է ունենում իրավապահների միջոցով ու իշխանությունների համաձայնությամբ, ապա ցույցը դեռ անցած տարի իրավապահների թույլ տվությամբ արգելանքի տակ դրված առանձնատան վաճառքն է։ Հետաքնող լրագրողը հիշեցնում է դատախազության գնահատականը, թե Լիլիթ Պետրոսյանը ճանաչվել է բարեխիղճ գնորդ և իրենք տվյալներ չունեն, որ նա տեղյակ է եղել մոնումենտի այս և մյուս առանձնատների շուրջ քրեական գործից, օրենքով անբարեխիղճ կլիներ, եթե տեղյակ լիներ, որ առանձնատունն ապօրինի ծագում ունի։ Բայց ինչպես կարող էր չիմանալ, եթե մամուլը պարբերաբար գրում էր այս մասին, տարակուսում է լրագրողը։ Այդ պայմաններում, եթե վերջնական գրանցեց իր անունով, փակված է համարվում ես թեև, թե ինչ հաշիվներ կմաքրեն, ոնց կմաքրեն Հովիկ Աբրահամյանի հետ, դա այլ հարց է։ Լիլիթ Պետրոսյանի գնաց առանձնատունը առուվաճարկից հետո դատախազությունը նորից արգելանքի տակ դրեց մոնումենտի դղյակների քրեական գործի շրջանակում։ Այս գործով արգելանքի տակ է նաև մոնումենտի այգու հարևանությամբ կառուցված Աբրահամյաների երկրորդ առանձնատունը։ Իրավապահներն արդեն 4 տարի է փորձում են պարզել, թե դեռ 2000-ականներին հանրային տարածքի հողերի սեփականաշնորհումն ու կառուցապատումը օրինական թե անօրինական է եղել։ Thank you.